So do you know where your family is from before they were in Syria? كده صارت عندنا كتوركيا نخكن سوريا يرتان Ա, سيجنت نخايرن Այո, ը, նորեն Թուրքիային եկած, ճարտեն եկած մարդիկ եղած են, Հալեբ չեն մնացած, եկած են Կամիշլի են փոխադրված են գետու Հալեբ։ Do you know which part of Turkey? Borşırçanı Չեմ Türkiye. գիտեր։ Ինչ որ ավելի լսած եմ, ճիշտ կոնկրետ չեմ գիտեր, բայց ինչ որ լսած եմ, ավելի Անտեբի կողմը, Մարաշի կողմը, այդ կողմերն եղած են, բայց մենք բնական Սասունցի ենք։ Մեր And do you know what your family did in Sassoon and Antep? Kaparonizin çıkıneyno. And do you know how they had to leave? Did you hear that they went on marches, that they were deported? İnçbes yelan ilen şırçanen ay katin darakçan campan pernetsin te inçtevo. Չէ, իրենք ավելի գնամ ասել որ արդեն այդ չարտի ժամանակ ոնց որ իմ բաբիկս իմ դեդեն իրեն մամային բաբային գործընծած է Թուրքիան իրեն վերած են Հալեբ Կարենեփե ջեմարան հոն ինքը արդեն ինչ ասեին դե որ երեխաները կմեցնեն որբանոց մեծած է ատկից հետո Ետ փոխադրված է արդեն կամշտի կալենվեր չինքի եղել է այդ քաղաքին ընդհանուր հայերի գազմի մեծ ղեկին եղած է իմ բաբիկը Do you know like who took care of him when he was an orphan before he was in the orphanage? Նախքան որբանոց հասնելը ով իրեն օգտարա։ Անի չեմ գիտեր ճիշտ կոնկրետ չեմ գիտեր բայց ես անանք գիտեմ պատմությունը իրեն որ ինքը որբանոց մեծած է երեք եղբայր եղած են ում մեծեր են հետո արդեն որոշ տարիք մը վերջ աշխատել են վերջ դրամ ունենալ են վերջ ճամփորդել է ուրիշ քաղաք որ Կամիշլի է ինձած քաղաքս հոն արդեն ավելի ինքի վրան աշխատած է այդ հայերին մեծ ղեկերից մեկը եղած է խոսքը շատ մինչև լիբանան հասներ ձերքը շատ երկար էր պլաս ընտանիք կազմեր է արդեն իմ բաբային ամուսնած What was your grandfather's name? Kaloustian. And how old was he when he went to the orphanage? Do you know? Քանի տարեկան էր երբ որբանոց գնաց։ 4 տարեկան։ And when did he leave the orphanage? At what age? 18 տարեկանին անանք 17-18 տարեկանին արդեն այդքից հետո տուն գրնաս կամ հոն գմնաս կամ գուզեսնե գրնաս ելել այդ տարիքին արդեն ինքը ցիկր ելել է So he lived in Kamishli in the orphanage until he was 18. And then did he go to school or did he ever tell you what the orphanage was like? Did they give you school? Չէ, ինքը սկուլ չեկա, դպրոց չեկացած, ուղղակի մինչև 9-րդ դասարան անանք, բայց իրեն այդքան որ քիրքեր գարտացած է, այդքան որ քաղաքաց մարդ մի եղած է, որ ինքը իր ասկը շատ կսիրե եւ ճիշտ կոնկրետ չեմ հիշեր որ մեկ թվականին ինքը տաշնակցության գոմե որոշ բաներ եղած է եւ ինքը շատ մեծ ձեռքբերումներ ունեցած է Կամիշլիի մեջ որ տաշնակցությունը բավան է So he stayed in Kamishli even after he was 18. 18 տարեկանին եկել Կամիշլի ապրեցավ ինքը։ Այո։ Մինչև քանի տարեկան որ վերադարձավ։ Չէ ինքը Կամիշլի ապրեցավ Կամիշլի մահացավ 81 տարեկանին։ And that's really interesting about preserving the Armenian community in Kamishli. Do you know what kinds of activities or events that he created so that the Armenians could preserve their culture and history in Kamishli? Ինչ տեսակ բաներ նախաձեռնեց որպեսզի բավանե հայկական քաղուտը Կամիշլիի մեջ։ Հիմա գիտես ինչպես էր այդ ժամանակ ավելի երկու գազམ་ագերբություն կար դաշնակ եւ հնչակ որ հիմա ասմաները չի գա ներգաբայից Հայաստան չի գա ես արդեն ինչ Հայաստան եկած եմ այդ բաները մորցել եմ ամեն մարդ ինքիր հիմա գնալ Լիբանան ավելի քիչ մտարածված է անանք բաներ ոչ չի գա անանք բան ինքը ավելի չանկը գներ որ դաշնակցությունը բաբան է այսինքն չանկը հնե որ ամեն ինչի լավ տեղ հասցնե լավ քիրքի լան խոսք չի կա ժողովները լավ օգնություններ որ մարդկանց
օգնեին կամ իրենց ժողովները որ գնային հայերի համար էլա Հայաստանի էլա Հալեբի մեջ, էլա Լիբանանի մեջ, էլա Կամիշլիի մեջ աս ամենուն, բայց ես հիմա չեմ գնա քեզի կոնկրետ ասել ինքը ինչ ծետբերումներ ունեցած է։ And you met him, right? You Տեսած ես Ես ոչ։ Ես ծնված եմ, ինքը 2 ամիս մեջ մահացել է։ Did your parents ever tell you about for them why it was important to be Armenian, or for your grandpa why it was important to preserve being Armenian? Էջ քեզից նախ կլսած է որ քո մեծ հորդ համար կամ իրենց համար ինչ է կարևորությունը հայ ելնալու եւ ինչու պետք է հայ մնանք։ Կարևորությունը հայ մնալու, որովհետեւ մենք ես օրինակ անձամբ ես շատ ուրախ եմ որ հայ եմ, որովհետեւ հայը ամեն տեղալ ուր որ է երթը միշտ ճակատը բարձր հբարտ ինքը գսե որ ես հայ եմ։ Ես ոչ մեկ ադեն չեմ դժկոհացի հայ ելնալուց պատճառով, բայց սկիզբը որ Հայաստան եկանք մենք օրինակ ուրիշ պատկերացում ունեինք, որ մենք իբր հայ եկած ենք պատերազմեն Հայաստան, գնալու մեզի ուրիշ վերաբերմունք ըլլար, բայց էլի նորեն լավ է։ Ես շատ բան ունեմ, որ ես Հայաստան եկած եմ, որովհետև ես միշտ մեծած եմ այդ բանի վրա, որ հայ պետք է մնանք։ Ես օրինակ իմ դունիս մեջ մինչև Հայաստան գալիս գնամ ասել, ես կյանքիս մեջ ոչ թրքերեն բացերեմ, ոչ թրքերեն լսերեմ, ոչ գիտեմ, ոչ կհասկանամ։ Հայաստան գալիս վեր, այո, գնամ ասել որ գիտեմ, գալիս եմ կհասկանամ հիմա։ Բայց այդ ժամանակ միշտ շրջապատված եմ ես այդ բանով, որ մենք հայ պիտի մնանք, որովհետև թուրքերը մեզի չարտեր են, թուրքերը մեզի անանգրեր են, թուրքերը ես այդ բանով իմ ուղեղս միշտ իրենք փորձեին շրջապատս լեցնել։ Ես անի սխալ կտեսնեմ, բայց որովհետև իմ թշնամից լեզուն է եւ ես պետք է սորվեմ այդ լեզուն եւ պետք է գիտնամ որ ինքը գսե միշտ թշնամից լեզուն պետք է գիտնաս անորմալ ես հիմա գնալ մարդիկ կզարմանան ես թրքերեն կսորվեմ որովհետեւ գիտնամ ուզեմ քանի սորվել թրքերեն մեջս սեր գա որ ես թրքերեն սորվեմ ոչ թե որ կորզած եմ ասելով ոչ բայց ես ուզեմ գիտնալ թրքերենը ինձ համար հաջելի գելա And do you feel now that you're here in Armenia, do you feel more Syrian or Armenian or Syrian Armenian? How do you define yourself? Դու քեզ ինչպես ներկայացնես հիմա իբր Yes, Syria, hi. And like, what does it mean to you to be Syrian, or what does it mean to you to be Armenian from Syria? Էսի համար ինչ նշանակություն ունի Սիրիա հայ ելալը։ Ինձ համար նշանակություն ունի Սիրիա հայ ելալը միան паспорտի համար։ Ես Սիրիան ինձ համար հիմա էքս է, որտեվ ես ոչ կմտածեմ ես Սիրիա դառնալ, ոչ կփապակիմ դառնալ, այսինքն չունիմ երազանք, որ ես իդ Հալեբ դառնամ, իդ Հալեբ ապրիմ։ Ես քեզի խփած կլամ, եթե քեզի իստեմ նե Wow, ես հոնդեղի ունեցածս այդ վայլանքս, այդ բանս Հալեբ ես այդ բաները Հալեբ չեմ տեսած։ Հալեբ ես ամեն ինչ տեսել եմ, որ հոս չէի գրնար, հոս գնեմ որ բայց հոն չէի գրնար անել։ So ես հիմա շատ ուրախ եմ, շատ հանգիստ եմ եւ ես շատ ուրախ եմ որ Հայաստանի մեջ եմ, որովհետեւ Հայաստանեն դուրս գնալ ես իմ ուզածներուց կրնայի չհասնեի, կամ եթե հասնեի ուշ հասնեի։ Ես հիմա իմ ուզածից որ ես հիմա հոս գնեմ որ այդ ուզածներս, ես ոչ Հալեբ կրնայի հասնել։ Ուրիշ տեղալ չեմ գնար ասել որ գահասնեի կամ ոչ անորոշ ես ուրախ եմ որ Հայաստան եմ եւ ինձ համար heç մեկ նշանակություն չունի Սուրիա So maybe we'll go back to your life in Syria and you can tell me a little bit about where you were born and like what life was like growing up in Syria. Իմ Սիրիայի lifestyle-ը կնամ քեզի գարջ ասեմ որովհետեւ ինքը շատ երկար չի եղած Ես ծնած եմ Կամիշլի 11 տարեկանից փոխադրվել եմ Հալեբ մեծեր եմ Հալեբ ինչը 19 տարեկան Հալեբ մնացել եմ Հալեբ դպրոց կացել եմ վերջացուցել եմ համալսարան մտել եմ 2 տարի 1 տարի համալսարան կացի հետո պատերազմ եղավ Ես Հալեբ շատ կսիրեի իմ ամենաշատ սիրած քաղաքներից մեկ քաղաք էր բայց ես հիմա այդ պատերազմի շրջանին այդ բաները որ դեսա Հալեբ ես անորոշ մեկատեր Հալեբ ես երբ որ ելան եմ դունես որ պիտի ճամփորդեմ ես գիտեի որ ես մեկատեր երբ պիտի չդառնամ ես ելա եւ վերադարձ չունիմ ալ ելա եւ պիտի չդառնամ մեկատեր անորոշ ինձ համար միան մեկ բան կա որ գնամ ասել իմ դադիկիս տունը ասեն նենեինց տունը ադի ինձ շատ մեծ նշանակություն ունի որովհետեւ այդտեղն էր որ իմ ուրախությունս հոներ
ես ադեղը որ իմ կազաններուս հետ, իմ հարազատներուս հետ ամենաուրախ ժամանակներս հոնանց ուտերեմ, ատկից բացի հեչ մեկտեղ չի գա որ նույն դեղը իրենց հետ եմ հոսալ գրնամ նույն բանը անեմ։ Կոնկրետ հոն չեմ գնարեցել որ ասինչ տեղը ինձ հիշադակ է միան իմ ընտանեկան այսինքն տունը ադի ինձ շատ մեծ նշանակություն ունի։ What part of Syria are you from? I mean, what part of Haleb did you live in? What part? What mosque? Ինքը գնամսել վիլաները։ Okay. And I'm curious, like the difference. Did you feel any difference between the Kamishli Armenians and the Haleb Armenians? Չէ, Haleb Armenians։ Դարբերությունը սկացի, Այո, Կամիշլի այո, հայերուն եւ Հալեբի հայերուն։ Այո, Հալեբի անից էի որ Հալեբի հայերը իրենց խոսակցությունը, իրենց վարմունքը, իրենց ճպվիլը լման ուրիշ է կան Կամիշլիինը։ Հալեբի հայերեն ավելի մաքուր է, Հալեբ ավելի հայերենի ուշադրություն կդարձնեն, Հալեբի հայ դպրոցները ավելի զորավոր են։ Ինչ որ կսեի որ Հալեբ այսինքն հայերենը դարբեր է, դպրոցները դարբեր ավելի զորավոր է։ Ես որ Հալեբ փոխադրվեցա, ուրեմն ամեն մարդ գկարծեին որ ովքեր որ Կամիշլի արդեն դպրոց կացած են կամ բան, իրենց հայերենը պետք է շատ դգարել է։ Բայց այս այդքան որ իմ ընտանիքս հայերենասեր է, միան Հայաստան, հայերեն, ադոր համար իմ ոնց որ ինչ կսեն, լեհջեն։ Ինչ է։ Խոսելու ոճը։ Ահա, ոճը չփոխվեցավ։ Նույն ոճի վրա մնացի ես, բայց Հալեբ կարեց վերջ բաներ գա որ օրինակ վստահ որ միջավայրը փոխվել են վերջ տունալ կամաս կսկսեց փոխվելու ես ավելի արդեն շատ մուկայի որտեվ Հալեբ ամեն ամառ ես Հալեբ քիշնեի ամեն Հալեբ ամեն ամառ քիշնեի Հալեբ so ինձ համար արդեն օդար չէր Հալեբ քալը փոխադրվելը շատ նորմալ էր ուղղակի ես միան ինձ համար սկիզբը շփչան ադմե երկու ամս դպրոցի մուտքնել ինձ երբան արդեն հետո դպրոց մտա շատ ավոր շփապատ ունեցա սկսա ակումբ երթալու ժամանակ ընկերներ ունեցա, ժամանակներ գրծա իրենց հետ հատկացնել, անանք։ Which activities were you part of in Holland? Did you go to church? Did you go to Agum? Like what did you participate in? Ես ուրեմն ակումբ երթայի, իմ դպրոցից ակումբ կար, հոն երթայի, ընդհանրապես ժամանակներս հոն կանցնեի, սկիզբը ուզեցի շատ, ոչ թե շատ, սկիզբը ուզեցի երթալ, օրինակ օմետմենե տաշնակցություն ունան, բայց հետո ես հեչ անանք չեմ որտեղ ոչ այս կողմը բաններն ոչ էլ այդ կողմը, so անոր համար ես ասի որ ոչ կուզեմ հոն երթալ, ոչ կուզեմ հոն երթալ, ես կուզեմ իմ դպրոցից ակումբ երթալ, որ ինձ համար հաճելի է, ամեն իմ դպրոցի միջավայրից իմ ընկերներս են, եւ ես իրենց հետ ժամանակ կուզեմ անցնել, ոչ թե նստիմ ես ինձ են տաշնակցություն անան գրել, հնչակյան անան գրել, անի անան գրել, so այդ ակումբը որ ես երթայի շատ հաճելի էր, միշտ պարտիներ կազմակերպեինք, քաղաքեն դուրս երթալներ, քաղաքի մեջ ակտիվիտիներ ունեինք, շատ ուրախ ժամանակ կանցնեինք, քան որտեղ չի կար բամը որ մեզի գլարեր որ աս գոհում պետք է գնանք կամ աս գոհում պետք է գնանք, ասի չի թե գամացի սխալի։ And did you think that the Armenian community in Syria was strong? Սիրիայի մեջ գարտես որ հայկական քաղուտը զորավոր է։ Էր, իսկ հիմա չեմ գտել։ Ըստ ինձի ոչ, որտեղ անկան հայ չմնաց։ What do you think, not now because not so many Armenians are still there? Yeah. Do you think that after the war can ever get back to what it was? Գարտես որ բادرազմը վերջանալ հիմա եւ գնալ քաղուտը իր առաջվա վիճակին դառնա։ Ոչ։ 100% ոչ։ When you were living in Haleb or Kamishli, did you have any non-Armenian friends? Kamishli? Երկու դեպք, թե Կամիշլի եւ թե Հալեբ ոչ հայ ընկերներ ունեիր։ Ոչ հայ ընկերներ այո ունեի։ Եվ իրենց հետ կշփվեի, բայց ավելի Հալեբ ոչ հայ ընկերներ, որտեղ բաներ ես 10-րդ 11-րդ ուրիշ դպրոց կացի, ոչ հայկական դպրոց, ուրիշ դպրոց ելա, սոհոն ամեն միջավայրս արաբ էր, միան գրուպ ունեի, 9-10 հոգի, անոնք միան հայ էին։ In Kamishli or in Haleb? What debrots it? What school is it? Economic debrots. High schooler. But all your schooling before was Armenian school. You said Nazaria? No, it was all Armenian? Yeah.
And was your building Armenian and your whole community Armenian? Like Koshenkat? որ որ գաբրի իր ծեր շենքը եւ ծեր շրջապատը ամենահայերի այո ամեն And what do you think like the perception was of Armenians? Like how did outsiders see Armenians? ինչպես ոչ հայերը հայերուն գնային ինչ աչքով գրնամ ասել ադաչկով որ ասի ոնց որ մեր քաղաքն էր անիգա եւ մեզի իրավ գրնամ ասել շատ լավ գնային բայց ես ինչ որ եղած եմ Լիբանան եւ Լիբանանը մեզի ավելի վատ գնային քան ինչքան որ մենք ապրած ենք Սիրիա եւ մեզի իսլամներ արաբները շատ լավ նայեր են մեզի շատ լավ վերաբերմունք ցույց կտային See, when you said that the Armenian community in Syria was strong, what do you think made it so strong? որսիկ առաջ զորավոր էր հայկական քաղաքը Սիրիո մեջ ինչ բաներ որ գծկեր իրեն զորավորելա որ մեկը մուսլիմ բռներ է ձեր սերքի են ամենը մեկ նպատակ ունին որ աս ոնց որ գլոր շուտայված բան է այդ ճղտաները չքակվի միշտ ամուր բռնված է իրար And so when the war started you were in you were in college university What were you studying? ինչ կուսաներ համալսարանը համալսարան ջերինք այդ մեկ տարի մորկացինք high school-ի պես էր 10-11 բակ որ յետասարան էր էկոնոմիկ էր մեկ տարի արդեն կացի մեկ միոգես տարի արդեն բادرազմի եղավ հետո ես ելա դպրոցեն որ high school-ը որ գերտայի ազատ դիմեց իմ բակալորիաս եւ արի հետո մտա մեկ տարի համալսարան university մորկացերամ լեզուների university էր մեկ տարի կացի արդեն ավելի շատ բادرազմը ավելի ուժեղ եղավ այլևս չենք դիմանալ ես արդեն տիկեցի 2014-ին եկա Հայաստան արդեն ինձ 6 տարի եղավ ես Հայաստան եմ And before the war started, did you see any clues? Did you feel any like nishanera that the war was going to start? Նախքան բادرազմը սկսի որ բادرազմը պիտի լա նշաններ քաներ սկսի ոչ շատ նորմալ գաբրեինք եւ շատ perfect կյանք կապրեինք բայց գնամ նորեն ասել գնալը որ բادرազմը եղավ որ մենք այլևս արաբական քաղաքներն ելենք եւ կան Հայաստան ապրենք որտեւ մինչեւ վերջ չենք կնարվում մնալ մեզի երազ էր Հայաստան գալը այդ երազը արդեն իրական եղավ բայց քիչ մի երկար դեպեց մինչեւ ըլլա բդույթի ուզեինք գալ արդեն եկանք եւ մնացինք So when the war started it didn't come to Halab until later so when it was in the other parts of Syria did you worry that it was going to come to Halab Նոր որ բادرազմը սկսավ դա Խալեբեն չսկսավ ուրիշ շրջանները սկսավ վախունեիք եւ գարձեիք որ պիտի հասնի Հալեբ մենք ես անցամ շատ վախկոդեմ ես շատ կվախնամ միշտ կսեին անգարելի է Հալեբ հասնի անգարելի է քրիստոնեական շրջանները հասնի չի գնարել ասում էր քաղաքի մոդենան չլար քրիստոնեություն չեմ մոդենան բայց արդեն շատ մոդեի մեծ մե ինքը անհնար էր բայց իրական եղավ And what was the first thing that you experienced when the war came to Halab? Ինչ էր առաջին բանը որ տուն ապրեցար երբ որ բادرազմը հասավ Հալեբ բادرազմը երբ որ հասավ Հալեբ ուրեմն առաջին արդեն ես իմ մեջի վախս որ եղավ որ ես այլևս այդքան վախ կար մեջս որ ես գնալալ որ հիմա դոնան իշնեմ եւ ես դուն չվերադառնամ so իմ մեջս միշտ վախ կար հեչ մեկ բան չէի գնար այսինքն միա մեկ բան գրսա անել որ ես զորավոր մնամ որ թիմանամ While you were living in Syria, how did the war affect you? Did you have electricity? Did you have water? Like, what were some of the things that affected your daily life? Եվ որ Սուրիայի եւ բادرազմը սկսավ, այսինքն ինչպես վրանք աստեց, այսինքն էլեկտրականությունը գդրվեցավ, ջուր ունեիք, այսինքն ինչպես վրանք աստեց։ Ուրեմն բادرազմը երբ որ սկսավ, հիմնականում առաջին անգամ արդեն էլեկտրականությունը մտրեցին, ջուրը գդրեցին, հետո ջուրին հիմնական դեղը զարգին, որ այլևս ջուր չէր կար 22 օր առանց ջուրի մնացել ենք ջամփաները 3 շաբաթ Հալեբ մուտք եղող ջամփաները որ Հալեբ ապրանք պիտի կա ու դեստեղեն մենք 14 օր հաց չէինք ունեցած 3 շաբաթ ամեն ջամփաները կոց էր որ ապրանք չհասնի Հալեբ
Այսինքն մենք ինչ որ ունեինք, այլևս անոնգեր կրնայինք ուտել եւ ուրիշ ոչ կանանչեղեն կար, ոչ լոլիկ կար, ոչ վարունգ։ Ամենաբարձ ուտեստեղենը որ օրական կրնած ուտել, անոնք մենք արդեն չունեինք։ Ադի դեվեց 3 շաբաթ, ատկից հետո արդեն բացին ջամփան, բայց չեմ գնալցել, արդեն դոլարը բարձրացավ, գիները շատ ավելի սուղ եղավ։ Եթե մեկ բան գարնեի որոշ գումարով ավելի դաբլ եղավ գիները, ամեն ինչ դաբլ սկսավ երթալու, ժողովուրդը սկսավ այլևս ոչ թե չուզե ապրիլ, այլևս սկսավ քանելու իրեն ապրած կյանքեն, որտեղ սուղություն, ոչ ապահովություն, նույն ադենալ հանգիստ չես։ Շատ ասես բոլորին։ From the years that you were there, 2012, 13, and 14, which was the worst year? 2012-ից 2014 որ թուն հոն է որ մեկ դարի ամենեն քեշ ժամանակ 13 եւ 14 And did you know anybody who like a bomb fell on their house or anybody who was killed or anything like that? Each mega kidek որ իրենց շենքին վրա ռումբ եկավ կամ մեկը այսինքն մահացավ զանոթ Ուրեմն ես միան այս օրը հետ չեմ մոռնալ Այդքից հետո շատ չեմ ուզել շարունակել, որովհետև իրավ շատ նեղություն կսկամ ասնույթի մեջ մեկ օր էր ժամը 12-ին կեսօրվա սկսավ ռումբեր ինալու մեր թաղը ժամը 12:30-ին ինգավ մեր շենքին առաջի ռումբը մեր շենքին ծայրը so ես սենյակս եմ կորց կնեմ եւ աս դիշերը կան գլոր TV-ին որ կգաբեն հա անիգա եկավ իմ սենյակիս մեջ մտավ եւ ես կեցել եմ ասանք ես աս կողմ եկա երևակայ ճուրը գտրեց ներս մտավ ադի դեն որ թրավ նույն ադենալ կրնամ ասել որ դուն ամեն փոշի եղավ ես շատ շատ վատ վիճակի մեջ էի ես եմ մամաս մեկ դունի մեջ ենք նույն վարյանին բայց չենք գիտեր որ ողջ ենք թե ոչ ամեն դունը փոշի ամեն դունը ավազ խող հետո ես մենք երկրորդ հարկն ենք ամեն տրացիները թուրը գզարնեմ որ դեր տեսան որ մեր դունը ինգա մտավ մեզի փամը չեղավ դունի փամը չեղավ բայց այդ մարտիկները որ կուզեն մեր տունը մտնեն չգրցան մտնել որովհետև թուրը կոց էր սոպասինք թուրը արդեն մինչև մենք բանանք երկրորդ ինգա մեր շենքին վրա նույն վարյանին արդեն ովքեր որ իմ բաբային զանգեր են ասել են որ սերդունը ինգել է եւ աղջիկիդ մահացել է ուրեմն բաբաս շատ արագ ձևով կուքա բաբաս շենք մտավ երրորդը շենքին ճիշտ մեջտեղի ինգավ թաղին վրա բաբաս վեր ելավ արդեն մենք ամեն շենքը գնամ ասել ամենտեղ ապակի ամենտեղ ավազ վերջացել էինք 3 վայրկյան վերջ գողքի շենքը 5 հարգանի շենք է եւ ամեն մարդ գաբրի մեջ ամեն բերևար բզիկ կա այդ շենքին լման ոչայն չկսեն ոչան երես այսինքն front door այդ շենքին լման մուտքը ամենը ինգավ կեդին այսինքն չկամ բան եւ ամեն 5 հարգանի տրացիները հավաքվել են մեկ դունի մեջ այսինքն մեկ հոգի չվնասվեցավ բայց լման շենքը քնած ժամը 4 եղավ կեսօրը վերջ մեր թաղամաս ամենը մեկ հոգի մարդ չմնաց միան մենք մնացինք մենք դունեն չելանք մեր դունը մնացինք որտեղ ուրիշ տեղ չունեինք որպես երթանք ասկական չունեինք որ երթանք դեղը չի գար որ երթանք մենք մեր դունը մնացինք արդեն ատկի վերջ կա մենք ասինք որ մենք պետք է ելենք այլևս աս քաղաքին եւ անի վերջին ներգրնամսել գար ատկից հետո բայց ասի ամենամեծն էր What day and month was it? Do you remember? որ օրը ամիսներ վեցերորդ ամիսը ամսու 22-ին 2014 Wow. Do you know who was throwing these bombs? Was it a terrorist group? Was it the Jaish al-Hara? Was it the government? Kider ով բադասխանադուն ասում բերում ով գմենդեր գոր բանագներ կամ ոչ բանագը չէ ոչ ջակոս խումբերն էին Kides ճիշտ որ մեկ ասինքն ժպատ մսի
جبهة نصرة مستبدلة جيش الحوار جبهة نصرة أصلا كاين بورارتين أدمير قومي جورس قومي نر يمكن نوين أس بوربسم جور أس جبهة حر جيش الحوار قام جبهة النصرة يمكن نوين إيران كاين بور سيرياتي نرين عرب مسلمان نرين إيران كاين بورارتين كابرتين يواد بيجاقي ميتحسن. And do you know it was them? Like, did you see anybody or no? هیچ هانتی بهتر میگم دسر یه رسه میگم. And interesting نوش دسازم دسال اسمم نو ورمن يرقوا داس نيرقوا تبغانن يس ميك شاباتوف كامشتي بيجامبورتم im kazanneruskov kati jumpanere pakvetsav chem ganar haleptarnal yes 5 amis hom menaterem yes katerem only handbagov mikani t-shirt hedestarerem yev menatsi 5 amis որտեվ jumpan kamishli jumpanere kotvetsav his halep չէի գնար երթալ հետո հալեբ վերադառնալու ժամանակ ես արդեն որոշեցի որ պետք է դառնամ որտեվ մարալը արդեն գնում պիտի գա Հայաստան so ես պետք է ամեն ինչ անեմ որ կամ իրեն տեսնեմ քանի ես գիտեմ որ ես իրեն ով հիմա չկամ ալիդեմ պիտի չտեսնեմ շատ դժվարությամբ ջամփա ելա որ իմ ընտանիքս չեր ուզեր ես ելեմ արդեն հալեբի մուտքը մտանք ամեն տերորիստները մուտքին էին շատ վատ բաներ տեսանք ես ամեն ինչ նկարել էի իրենք ասին հեռախոսները պետք է դակ մեզ կոմպյուտեր, լապտոպ, հեռախոս, կամերա, ինչ որ ամարտոց երկեն արին ես էլ մեմորին բահեցի մոբայլից մեջի որ մոբայլից առնեն իրենք փամը չտեսնեն որտեղ ես շատ նկարել էի ես առաջ գուզեի ես էլ ինչպես մատուն գնես նույն ես գուզեի էնել բայց հետո ոչ ասի իմը չի ես չեմ գնալնել ուրեմն շատ վատ դեպքեր կար, մարդիկ կար, որ մեկ գլուխ դեղմը, ոտքը դեղմը, թերքը դեղմը, սպաններ են, թրեր են, այրուններ, վատ բաներ շատ կար, բայց մամաս զանգեց, ինձ իսա որ ուրես ասի որ մեզի գեցուցին, չեն ցկեր մեզի հալեբ մտնենք ու իրենք էլ կարծեցին որ վերջ, այդտեն ես ոնց որ ինձ ցեր կապագել են եւ ես պիտի չի գնամ այլևս իրենց տեսնեմ իրենք հոն իրար անցան ես արդեն չեմ գնար հալեբ մտնել քանի ժամ իրենց կով մնացի մինչև որ ջամփաները բացին մեզի գուզեին որ ջամփայը մտանին այդ ջամփային եթե մենք երթայինք եւ մեր քշող անձը մեզի այդ ջամփային դաներ մենք այդ ջամփային չիկացինք նույն վագան եթե երթայինք շատ մեծ բայթումի դելար եւ իրենք մասնավոր որ գուզեին որ մեզի ղրգել որովհետեւ մենք այդ բայթումին զոհերը մենք լայինք եւ առանց մեկ բանի մեզի քշող անձը որ քշեր որ սխալմամբ ուրիշ ճամփա մտավ եւ մենք փրկվեցանք հասանք մտանք հալեվ արդեն ադիավ նկարները ունի No. Like you took those pictures եւ ինչ era հետո մեմորի մեջ ասեն գործվեցավ վերջը Why did you go to Kamishli? She went to Kamishli որոշ պատճառով Kamishli գազել չէ սողանք անքանը կազանից տեսնելի Like what when you were there like you tried to take pictures things like that were there a lot of other people trying to do that too did a lot of people that you know take pictures document things Եվ որտուն սիրվոր շատ նկարներ ունեց գրծար նկարել ինչ որ գլլակը բադահիգոր Heç գիտես եթե քեզ մեզատ ու քեզի պես մարդիկ ուրիշ մարդիկ քեզի նման փորձեն նկարներ ունենալ կամ դոկումենտերի պատրաստել եղածների մասին Ես ուրիշ անանք մեկը չեմ գիտեր բայց վստահ որ կանանք մարդիկ շատ որ հետաքրքրված են ես այդ ժամանակ հետաքրքրված էի բայց հետո արդեն իմ մեջի բախերս ինձ չթքեց որ այդ բաները անեմ And just going back to your house the bombings what street was your house on like just in case one day they do a mapping of like all the houses that were bombed like I'm curious what street it was on Քու դունդ որմեկ փողոցի վրա է հալի մեջ բան Կապրիչը հասած այսինքն Սուլեյմանիայի վերջավորն Ազիզիայի սկիզբ բան Ազիզիկ Սեմորդիլաներու մուտքը And so when your house was bombed that was the last shot you decided we should go to Armenia Եվ որ ռումպինգ արծեր դան վրա այսինքն վերջին
բանն է ավիգա եւ ադոր հիման վրա էլ Այո. որոշեցի որ պետք է ելնես Հալեբեն։ So once you decided to leave, how did you leave? Երբ որ վերջնականապես որոշեցի որ պետք է դուրս ելնես, ինչպես գրծալ այսինքն դուրս ելնել։ Ես միշտ կսեի երթանք, բայց երբ որ reality եղավ այդ բանը, ես չէի ուզել որ լա, բայց ես հիմա շատ ուրախ եմ որ եղած է։ Եվ ինձ թվում է որ արդեն ուշի ամնացինք, ավելի շուտ ագրնային կալ։ Արդեն Հայաստան եկա, նոր կյանք, նոր սկզբունք, նոր մարդկանց հետ, նոր շրջապատ, նոր քաղաք, նոր ընկերուներ, նոր համալսարան, ամեն ինչ նոր էր ինձ համար։ And so sorry, before you got to Armenia though, you went to Lebanon, right? Այսինքն ինչպես Հալեբեն սկեցի եւ Բոսասներ։ Հալեբենացի, Հալեբեն Լիբանան դու Ֆալայ Դուբայ Հայաստան։ How long did you stay in Lebanon? Որքան 4 դիպան։ օր։ And do you remember like what day you got to Armenia? Գիշես այդ օրը որն եք օրնել որ Հայաստան ասա։ Արդեն եղավ 7 ամսու 22-ին։ That's the choice. And so when you got here, did you start university again? Did you? Մեկ տարի հոս university կացի, նորան economic, ժող, բայց չկրծա շարունակել, որտեվ հայերեն էր, եւ ես շատ սովորել չեմ սիրել։ And so, what did you do instead of university? What did you do instead of studying? Did you find a job? Այսինքն որոշեցի որ չի սովորես։ Ես սովոր Ինչ որոշեցի նկատկել։ որոշեցի որ պիտի չսովորեմ եւ բան գտնեմ որ ես շատ կսիրեմ, so ես ընդրեցի որ ես մեյքափ շատ կսիրեմ մնել, հոս կացի շատ լավ տեղ մեյքափի, իմ աշկոտ, Հայաստանի մեջ գնամսել լավ մագարտակի դեղ եմ, հոն կացի, հոն 10 տարի 2.5 ամիսի չափ, արդեն հիմա 2 տարի ես իմ հաջողությունները ունիմ եւ ես կաշխատեմ։ And are most of your clients from here or all over? Ընդհանրապես քո հաջողությունները հոստերեն են կամ դուրս են ուկա։ Ես ուրեմն հոս ունիմ հաջողություններ, որ ֆիքս իմ հաջողությունները Հայաստան գումենան։ Էլա Սուրիա հայ, էլա Հայաստանցի։ Բայց ես հիմա ունիմ որ 6-8 այս 3 ամիսները ինձ դուրսեն շատ հաջողություններ կա մեյքափի։ Եվ ես իրենց կնեմ մեյքափ։ Մեկը մուսինս ելով արդեն խոսքի կովացնելով։ What is it that you like about doing makeup? Ինչ բանն է որ կսիրես այսինքն մեյքափներում մեջ։ Ես մեյքափներում եմ ոնց որ իմ ստրեսը սկդանիմ։ Վերջինս երկս կլա ես ինչքան աճանացած լամ ինքն իրեն գելե հեզ բաներ։ Իմ ստրեսս մեջ ես որ գելե ես անակ բանով գտնամ բաներ։ Որտեղ իմ սիրած բանը է ես շատ սիրելով գնամ։ Was it hard to find a job here? Դժվար է գործ գտնել Հայաստանում։ Շատ։ Բայց անգարելի չէ, որտեղ ով որ եթե նվադակ ունի եւ կուզե ինքն նվադակին հասին, օրինակ ես հիմա եղավ 3 ամիս է նոր կորզի նորեն պլաս իմ կորզից հետ միասին ուրիշ կորձ կնեմ որ այդ կորձը ես գտնայի ես Հայաստանում չի գնալալ, բայց եղավ գա ուրեմն որ մեկը փնդրե քիչ մը ինքիր 4 կողմը նայ Հայաստանում ինչ կորձ կա։ Եվ ով որ է Հայաստանում ինչ կորձ չկա ինքը խփած գլա։ Որտեղ ինքը չուզեր աշխատել։ What do you think was the biggest challenge you faced when you came to Armenia? Ինչ էր ամենամեծ դժվարությունը երբ որ Հայաստան եկա։ Ամենամեծ դժվարությունս որ ես եկած եմ քաղաքը դունս ինձի չէ ինչ որ պիտի աշխատեմ աշխատավարձքս ամենի պիտի դամ դունի վարձքի կոմունալ հեչ մեկ բան ինձի չէ հոն ամեն ինչ ինձի էր ես ինձի համար կապրեի իսկ հոս հեչ մեկ բան ինձի չէ ես կապրեմ որպեսզի վճարումներս կատարեմ Did any organizations help you when you got to Armenia? Եվ որ Հայաստան ասար Heç որևէ մեկ գազագերբություն քեզի օգտակար դարձավ։ Որտեղ այդ գազագերբությունները որ օգտակար կդառնան, ինչ որ գիտեմ, պետք է 18 տարեկանին ավելի փոքր վստիկներ ունենան, որ կգրնան քեզի օգնել։ So ամենավստիկ ես էի 19 տարեկան էի, heç մեկ օգնություն չգրցան կստանալ։ And what status did you get when you came here? Citizenship or refugee? Եվ որ հոսասար, այսինքն իբրև refugee, պես այսինքն եկար կամ տուն հոս բնիկ, այսինքն Passport ունի։ հավատացությամբ եկար Հայաստան։ Ես հոս եկա, գիտեի որ ես հոս պիտի մնամ,
So ես եկա Հայաստանի паспорт դիմեցի եւ ես Հայաստանի паспորտս արի, արդեն 5 տարի Հայաստանի паспорт ունիմ։ Ես իմ սիրիական паспորտից չեմ հրաժարված, որտեղ ինչպես ալայ մեջ գրվել է, այսինքն Հայաստանի մեջ նա գրվել է Syrian Armenian։ So ես իմ паспորտից ոչ չեմ գնալասին, բայց նույն ադեն ես իմ հայկական паспорտս արում։ And what was the best thing about coming to Armenia? Ինչ էր ամեն լավ բանը Հայաստան գալու։ Որ ես արդեն ես իմ սիրած բանս կնեմ որ եւ իմ սիրած անձից միացա։ Համ կորձից համ էլ իմ կյանքի այսինքն ընկերից։ Ես նշանված եմ։ Oh, so he came before you? Քեզ առաջ ոստել։ Այո, 2 տարի առաջ։ Were you- Հոստան օտասանք իրար հետ։ Ու արդեն 4 տարի իրար հետ ենք։ Wow. And do you ever think of returning to Syria? Heç կմտածես եթե վերադառնալ Սուրիա։ What about to visit? Այցելության համար։ Վիզիտելով գնալը 3-4 օր only ավելի ոչ։ And what is your hope for Syria? What do you hope? Ինչ կցանկանաս Սուրիա համար։ Ինչ կմախտես։ Կցանկանամ որ ասկի ավելի չքանտվի, ինչքան կանտվել այդքան մնա եւ արդեն ինձ թվում է ժողովուրդը արդեն վարժվեցավ այդ վիճակին։ Քիչ ինքիր լայֆսթայլը փոխի, ժողովրդի մտածելակերպը փոխվի հանդերձ ապրողին է։ Այդ իրենց Kaloustian դուրս ելեն քիչմա եւ կյանք ավելի լավ նային, որտեւ կյանքը կարժի ապրիլ է։ And do you think that there should be any type of justice for Syria, like through a court case or anything like that? Այսինքն ով Սուրիա կանտեց այս բոլոր դարիներում տասկին գարձը պետք է որսը տադաբարդվին, տադիտրվին արտարության Անի անշուշտ է որ անանքման պետք է ելնա, բայց մեկ հոգի չէր, մեկ քաղաք չէր եւ քաղաք չէր, աշխարհի 4 կողմերն էր եւ նույն իրեն քաղաքացիներ, սոքշում շատ դժվար է ասինել։ Do you think that Syria, like all the stories I've heard have said that everybody was so united in Syria before, everyone like got along well. Do you think that's true? And if so, do you think that now they're more divided? Լսած են շատ adamներ որ բոլոր սուրացիները այսինքն միասնական էին, միասին գաբրին, այսինքն իրար մոդ էին եւ գարձես որ այսինքն իդ կերնա վերադառնալ դիգա։ Do you think that now that's not true? Do you think now they're Գարձես divided? որ հիմա այդ մեկը դարբեր է ավելի Առաջ անանգ էր, այո, բայց հիմա ոչ։ Հիմա հակառակն է։ Do you think now, your question, do you think it'll ever return to that? Գարձեք որ իդ ադորերում դառնա։ Ոչ։ Որտեղ ամեն մարդ արդեն իրեն մտածելակերպը, իրեն լայֆսթայլը փոխվեցավ։ Heç մեկը նույնը չմնաց։ 5-6-7 տարի է, արդեն ամեն մեկը մեկ քաղաք եղավ, մեկ մտածելակերպ եղավ, անորը մարդ դժվար է ետանանք դառնալ ըստ ինձի։ Who are the main people that there are problems with? The main groups that won't be able to get back together? Դա այս որ խումբեր են որ այսինքն գարձեք որ այսինքն իրար չեն գնալ եթե այսինքն միասնական բան։ Այս չհասկացա։ Like, if now Syria is more divided, like, what, and it's never going to go back to the way it was, like, why? Which groups are the ones who are having those problems? Այսինքն եթե բաժնված են այսինքն արեջ ավելի միասնական էին, այսինքն ինչ է հարցը որ Հարցը որ արդեն ամեն մարդ մեկ քաղաքի մեջ է, օրինակ ես Հայաստանի ապրողները ամեն մեկը մեկ մտածում եղավ, ամեն մեկը իրեն լայֆսթայլ փոխվեցավ, հաստատ հալեբի մտածումները չի մտածել, միան այդենց բանը հանեցին, ամեն մարդ սկսավ տեսնել ուրիշ բաներ, չես կնարի ամեն մարդու հետ մեկ բանի վրա կալեցնել, ամեն մարդ իրեն մեջի վախը, իրեն մեջի մարդու խոսիլը, ամեն ելավ, ամեն մարդ ինքն իրեն համար գաբրի ազատ, ով որ Եվրոպա գաբրի գրնա քալի դուս ապրիլ, կամ հալեբի հետ ապրիլ, ստա որ ոչ։ Okay, and the last question is, what do you hope for yourself in the next 5-10 years? Այսինքն ինչ կցանկանաս քեզի համար այսինքն այսինքն տարվա ընթացքին Եկող 5 տարիներում ընթացքին ես ինձ շատ լավ ապակա կտեսնեմ, որտեղ ես նոր շատ լավ գործի մեջ մտերեմ, որ ինքը արդեն 5 տարվա գրնամասել պլան է, որ ես 5 տարի իմ նպատակներուս կրնամ հասնել, 5 տարի ես իմ
ուզածներուս կրնամ հասնել։ So ես ինչքան կնած իմ կյանքես այդ 5 տարին ես պատրաստ եմ նորեն 5 տարի սպասելու, որ ես իմ միտքից մեջին նպատակներս իրականացնեմ։ Is there anything else that you want to add that I didn't ask you? Կուզես պամը ավերցնել, որ չի արծուցի։ Thank you so much. Մերսի շատ քեզ, Thank you.